Ես Ռուզանա Ղարամյանում, ծնվել եմ Ստեփանակերտում, ու ես հիշում, որ իմ աղբերս ծնվել է Պլոգադայում, հա, որ ես պապան ուզել ենք մամուն հետ է ծաղիկ առնենք, մանանք եկա, ման եկա, տեսնանք կաուչ։ Հա, որ բենա գտալ չենք, մի հատ արջուկ ենք առալ, մի հատ էլ բուկետ ենք, բենեք կաֆեներով առալ։ Ես հիշում եմ, որ սա խոխոցը հավաքում էի, գնամ էինք մեր տուն, հետո որ մենք ես պեն էի առնում կամ խոխեքը պեն էին առնում, ես սաղ պիժենում էի, ես որ առալում, սաղ եմ պիժենալում։ Հա, ես մի հատ ընկերուհի ունեմ, ստեղ պենա գեցա մորանց տուն, տեսավ իմ տոշնի իմ կրվաթան, հա, ու պենա ես եմ ուզել այդ հենց նույն կրվաթան, որտեւ ես հիշել եմ իմ կրվաթը, ինձ մոտ կրվաթա ելել, ինձ մոտ խաղալիքներ ելել, ինձ մոտ շկաֆ ելել, ինձ շատ իրեր ելել։ Ես երազում եմ, որ գնամ Արցախ, առաջի անգամ, չէ, առաջի անգամ ես իմ աղբերին ցույց եմ տալու, ես տեղ պեն էի անում, դեռ մի հատ ընկերուհի ինձ ունեի, մտած էր մի քիչ ինձանա, ահա, ամեն օր ինքը գամ էր մեր տուն ու թողում չէի, որ ինքը գիներ ուրանց տուն, հազիվ էր ուրանց տուն գնամ, որովհետև ինքը ինձ էր սիրում, ես ուրան էի սիրում, բայց հիմա մենք առանձնացալ ենք, ես ուրիշ տուն ապրում, ինքը ուրիշ տուն։ Ու ես ուզում էլի ուրար միանանք ու նույն շենում ապրենք, նույն տարածքում ապրենք, նույն շկոլը գնանք։ Ես անպայման գնալու Արցախ, Արցախ, որովհետև Արցախը իմ սրտումս է, հա, իմ մտքումս է։